ինչպես ազդեցին հանրային գիտակցության վրա այդ շարժումները։ Եկեք ճշգրտենք, խոսքը գնում է այն շարժումների մասին, որոնք իրականում արտահայտում են շահագրգիռ զանգվածի բողոքը զայրույթը, ինչ որ իրադարձության հետ կապված, թե որոշ շարժումները, որոնք երբեմն հատուկ կազմակերպում են ինչ-որ նպատակներ լուծելու համար։ Ուրեմն առաջինները բնականաբար նպաստում են մեր երկրի զարգացմանը, կայացմանը, իրավական դաշտի կարգավորմանը, կամ ավելի ճիշտ, թղթի վրա կարգավորված իրավական դաշտի կիրառական արտացոլմանը, պատասխանատվության զգացման առաջացմանը պետական պաշտոնատար անձանց կառույցների մոտ։ Իսկ երկրորդ տարբերակը, երբ որ դրանք ուղղորդվում են ինչ-ինչ շահերի սպասարկման նպատակահարմարությունից ելնելով, դա իհարկե բացասական երևույթ է։ Որ շարժումները դուք կառանձնացնեք, որոնք էին առանձնահատուկ, թե պայքարի մեթոդներով, թե լուծումներով։ Բնականաբար նրանք, որոնք ունեցել են արդյունք, որոնք բերել են զանգվածի կողմից կամ տվյալ, ասենք, առանձին հատվածի կողմից առաջ քաշվող խնդրի լուծմանը, ընդ որում ամբողջական լուծմանը, եւ այստեղ շատ վառ օրինակ է իհարկե ընդդեմ տրանսպորտի գների բարձրացման առաջացած շարժումը, որը բերեց ամբողջական պահանջի ամբողջական բավարարման։ Որոշ այլ դեպքերում մենք ունեցել ենք խնդրի մասնակի լուծում, ինչի արդյունքում տարալուծվել են և տարանջատվել են, կարծես թե, մի ընդհանուր խնդիր բարձրացնող զանգվածի առանձին մասեր։ Քաղաքացիների խմբերը միավորվում են, թվում է, բոլորին հուզող խնդիրների շուրջ, բայց տեսնում ենք արդեն կորիզ է ձևավորվել, որը բոլոր այդ շարժումներին մասնակից է, հիմնական պայքարող ուժն է իրենք։ Ինչու ժողովրդի ավելի լայն զանգվածներ չեն միանում, ինչն է իրենց հետ պահում այդ քայլից։ Որովհետև տարբեր ժամանակներում տարբեր խնդիրներ են առաջ քաշվում։ Եթե հարցը վերաբերում է աշխատող մարդկանց աշխատավարձից մասնաբաժին չպահելուն, ցավոք սրտի, մեր իրականության մեջ չաշխատող մարդիկ, թոշակառուները կամ աշխատողների շրջապատի որոշ բացառություններով ներկայացիչները հարկ չեն համարում դրանում գործուն մասնակցություն ունենալ և նպաստել, աջակցել խնդրի լուծմանը։ Կամ երբ որ ասենք օրինակ տաքսիստները բողոքում են, ատամնաբուժները նրանց չեն միանում։ Քաղաքացիական շարժման հաջողությունը ըստիս իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է, բայց կարծում եմ, որ այն ճիշտ է, որովհետև հիմնված է փորձի, ընթերցանության և ուսումնասիրության ու վերլուծությունների վրա։ Կարող է հաջողել միայն այն պարագայում, եթե չի սխալվում և թույլ չի տալիս այնպիսի սխալներ, որի արդյունքում շարժման, տարալուծման, կազմալուծման մեջ շահագրգիռները չօգտագործեն։ Ուսադրող ինչ-որ շեշտեր տեսնում եք, թե չէ, իշխանությունը կարծեք ականջալուր է լինում, հա, երբեմն գոնե։ Հանրության յուրաքանչյուր ներկայացիչ պիտի ինքը հասկանա, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե ժամանակավոր կացարան է, այլ մշտական բնակության վայր է։ Ուստի յուրաքանչյուր փողոցում նետված աղբի մի կտոր կեղտոտում է մեր ընդհանուր մշտական բնակության վայրը։ Ցանկացած դեպքում պետք է նայել որպես մեր բոլորիս հասանելիքի, բոլորիս սեփականության, բոլորիս տան և կարծում եմ, որևէ խնդիր այդ դեպքում չի լինի։ Չպիտի, ես չեմ կարում ես պայմանում աշխատել, չեմ հավատում, որ որևէ երկրում, անկախ զարգացածության աստիճանից, որևէ իշխանություն կանի ավելին, քան իրենից սպասում են։ Միշտ պետք է սպասել ավելին, միշտ պետք է պատասխանատվության մահակը հանրությունը և առաջին հերթին քաղաքացիական ակտիվ ու արթուն գիտակցությամբ պահի իշխանությունների գլխավերևում և ենթարկի փոփոխությունների նույն իշխանությանը։